Հռոմեացիները այնուամենայնիվ կարողանում են Հայաստանում վերահաստատել իրենց գերիշխանությունը եւ այս անգամ իշխանությունը տալիս են Վիրքի թագավոր Փարսմանի եղբորը Միհրդատին։ Միհրդատի գահակալությունը իհարկե ոչ ցանկալի երևույթ էր Պարթևստանի համար։ Նրանք փաստորեն տանուլ էին տալիս պայքարը Հայաստանում քաղաքական գերիշխանություն ստանալու հարցում եւ արդեն երկրորդ դեպքն էր, որ Արշակունի արքա էր Հայաստանում իշխում, բայց ընդհատվում էր նրա գահակալությունը եւ նման իրավիճակում իհարկե պարթևները ժամանակավոր ձախողում են ունենում, երբ մանավանդ պարտվում են հռոմեացիների ստորակա թագավորությունների, այսպես պայմանական դաշնակիցների ձևավորած դաշինքի դեմ պայքարում, որի մեջ մտնում էին օրինակ նույն Վիրքի զորքերը, Աղվանքի զորքերը, նաև դեպի ժամանակակից Դաղստանի տարածք ծավալվող տարբեր ցեղերի կողմից կազմված այսպես կիսաքոչվորական ցեղային ընդհանուր դաշինքը, այս ամենի դեմ իհարկե պարթևները ձախողում են ունենում եւ սա Հռոմի մեծ հաջողությունն էր։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։